Բարև ձեզ, եթերում առողջարան հաղորդաշարն է, որը այսօր շարունակում է մարսողության թեման։ Քանզի ձեր հարցերը, սիրելի հեռուստադիտողներ, այս թեմայի մասով ծայրահեղ շատացել են հատկապես պրակտիկ գործողությունների թեմայով մեր նախորդ հանդիպումից հետո։ Ուստի այսօր մեր եթերում դիտեք. Երբ ինչպես եւ ինչ ուտել պահպանելու քաջ առողջությունը, ինչպես են արտահայտվում մարսողական խանգարումները եւ ինչ անել նման դեպքերում։ Հարգելիներս, նախ հասկանալու համար այս բավականաչափ բարդ թեման, վերհիշենք մարսողական օրգանները, այն թե ինչպես են դրանք աշխատում եւ ինչ պատճառներից կարող են զարգանալ այդ հիվանդությունները, ինչպես նաեւ թե ինչպես դրանք կարող են արտահայտվել։ Կյանքի որակի ակենսագործունեության համար մեծ նշանակություն ունի մարսողական համակարգը եւ կարելի է ստամոքսային տրակտը համարել որպես ընկալել որպես մեկ օրգան, քանի որ այս պարագայում յուրաքանչյուր հատվածում ախտաբանական պրոցեսի արկայության պարագայում ախտահարվում է ամբողջ ստամոքսային տրակտը։ Մելսիդա Արաքելյան, Համլետ Միքայելյանի անվան բուսաբուժության կենտրոնի ներկայացուցիչ թերապևտ օրդինատոր։ Նորմալ ֆիզիոլոգիական պայմաններում մարսման եւ ներծծման գործունեությունը սկսվում է բերանի խորոչից, որտեղ լավ մարացվում, մշակվում է ատամներով եւ թքով, շաղախվում է թքով, որից հետո արդեն կերակրափողի միջոցով անցնում է դեպի ստամոքս, որտեղ արդեն մարսման հաջորդ փուլն է սկսվում, այստեղ արդեն մշակումը սկսվում է ստամոքսահյութով, այսինքն աղաթթվով, համապատասխան մշակումից հետո անցնում 12-մատնյա աղի։ Այստեղ ստամոքսին մասնակցում է նաև լյարդը եւ ենթաստամոքսային կեղծը, որտեղ իրենց արտադրած լեղեով եւ պանկրեատիկ հյութով շաղախվելուց, մշակվելուց հետո անցնում է մարսողական փուլը հաջորդ, այսինքն բարակ աղի։ Բարակաղիները հարուստ են թավիկներով, որոնք էլ հարուստ են իրենց հերթին խիտ արնատար անոթներով, որտեղ էլ արդեն ներծծման, համապատասխան ներծծման միջոցով արյան հոսքի մեջ անցնում են համապատասխան մարսողական միկրոէլեմենտները, որոնք էլ արդեն պետք են օրգանիզմին սնուցման համար։ Ավարտում է մարսողական փուլը բարակաղիներում, որտեղ էլ արդեն անցնելով հաստ աղի, սկսվում է սննդի ներծծման, հեղուկի ներծծման փուլը, ձևավորվում եւ դուրս գալիս կղանքի տեսքով։ Այս նորմալ ֆիզիոլոգիական պայմաններից շեղվելու դեպքում ունենում ենք արդեն տարբեր հիվանդություններ, որոնք սեզոնային բնույթ ունեն, սրվում են աշնանը եւ գարնանը։ Կլիմայի փոփոխությունները ազդում են արդեն ընդհանուր արյան շրջանառության վրա, որն էլ ազդելով տարբեր օրգան համակարգերում ազդում է նաեւ այս պարակային մարսողության վրա։ Այո, համոզված եմ, բնակչության մեծ մասը հիմա հեռուստային էկրաններից այն կողմ հիշում է, թե ինչպես է մեկնել այլ երկիր եւ նկատել հենց նույն օրը արդեն, որ աղիների ֆունկցիայի խնդիր ունի, խանգարում ունի։ Դուք շատ գեղեցիկ նշեցիք ամբողջ ուղին, հա, մարսողական համակարգի, եւ շատ կարեւոր է, որ սա մարդիկ իմանային, որովհետեւ բավականին հաճախ շփոթում են, հա, ներծծման, յութափոխանակության խնդիրները, թե որը ինչ է իրենից ներկայացնում։ Այնուամենայնիվ ես կուզենայի անդրադառնայինք նախ եւ առաջ, թե ընդհանրապես ինչ պաճառներ կարող են լինել, որ մարսողությունը խախտվի։ Արդեն ներկայացրածից հասկանում եմ, որ սննդի որակից սկսած, նույնիսկ եթե արտաքուստ, արտաքինից վնասակար նյութեր եւ մանրեներ ներխուժեն, ապա եւս կլինեն խնդիրներ։ Եթե դուք ներկայացնեիք, ինչը կառանձնացնեիք այս պահին։ Համավարակից հետո մեծամասնությունը նշում է, որ ունի մարսողական համակարգի հետ կապված խնդիրներ, որը պայմանավորված է միկրոֆլորայի խանգարումով, հիմնականում դեղորայքի երկարատև կիրառումից հետո։ Այդ իսկ պատճառով այստեղ պետք է շուտ բժշկական մոտեցում, որպեսզի կարողանանք ել ավելի ծանր բարդություններից խուսափենք։ Կարող է նկատվել մարսողության խանգարումներ նաև արհեստական ձևով պայմանավորված, այսինքն ատամնաշարի ոչ լիարժեք լինելու պարագայում, արագ սնունդը ընդունելու դեպքում, ոչ նորմալ մարացված սնունդը առաջացնում է արդեն դժվարամարսություն հենց սկսված ստամոքսից։ Ավելի դանդաղացնելով ներծծման պրոցեսը առաջացնում ենք մարսողության լուրջ խնդիրներ։ Մեծ նշանակություն ունի նաև դեղորայքի ոչ ռացիոնալ օգտագործումը, հատկապես համավարակի պայմաններում հակաբիոտիկները թերևս։ Համավարակի պայմաններում հակաբիոտիկների լայն կիրառումը, որը իր հերթին բերում է առաջնահերթ ազդում է մարսողական համակարգի վրա, ոչ նորմալ սննդի, ոչ առողջ սննդի ընդունման հետ, ալկոհոլի չարաշահումը, կարող են հետագայում բերել նաև պանկրեատիտի զարգացման, ինտեստամոքսային կեղծի, սա էլ իր հերթին մարսողությանը կարևորագույն ֆերմենտների բացակայություն կարող է առաջացնել, ինչպես նաև հիվանդները կարող են նշել կղանքում առկա ստեատորեա, կրեատորեայի առկայություն, այսինքն չմարսված մկանաթելերի,
տարբերի արկայություն, որը հենց կարող է պանկրեացիտի ցուցիչ որպես հանդիսանալ։ Ես երևի թե պիտի նաև շեշտեմ համավարակի պայմաններում շատ հակամակարդիչների կիրառումը ինքնուրույն ինքնագլուխ եւ որևէ ձեւ չդոզավորված կիրառումը, որը եւս ուղղակի թերևս կանդրադառնա ստամոքսի առողջության վրա։ Անպայման ոչ ռացիոնալ կիրառումն է դա, երբեմն բժշկի առանց բժշկի ցուցման գիրարված դեղորայքի, քանի որ մեր հիվանդները սիրում են ինքնաբուժությամբ զբաղվել, այս պարագայում երկարատև գիրառում են ոչ իրենց համար համապատասխան դեղորայքներ, որոնք այո կարող են հենց վնասել ստամոքսի սկսված ամբողջ ստամոքս աղիքային տրակտը։ Այժմ այն մասին, թե ինչպես պետք է սնվել քաջ առողջության, լավ ինքնազգացողության, երիտասարդ երկարակյացության ու անսպառ առողջության համար։ Քանզի սննդով ու կենսակերպի օրակարգով է մեծապես պայմանավորված մեր աղեստամուքսային համակարգի առողջությունը։ Ուստի, որն է այսօր համարվում առողջարար սնունդում, սննդակարգ և սնունդ պրակտիկորեն առողջ մարդկանց համար։ Երեկոյան ժամը 6-ից առավոտյան ժամը 6-ը մեր օրգանիզմը առավելապես քնած է, նույնիսկ եթե դուք արթուն եք եւ սնվում եք։ Մեր աղեստամոքսային համակարգը աշխատում է առավոտյան 6-ից երեկոյան 6-ը։ Ուստի քնից արթնանալուց 2 ժամվա ընթացքում մարդը պետք է առատ նախաճաշի։ Առհասարակ օրվա մեջ ամենաառատ ու շատ սննդի ընդունումը պետք է լինի նախաճաշին։ Դրա կիսով չափով ճաշին եւ դրանից էլ կես չափով պակաս ընթրիքին։ Ընդ որում հարկավոր է նախաճաշին ընդունել նվազագույն մշակում անցած կրուպեղենից շիլաներ, չրեղեն, գրիլ արած համեմունքներով բանջարեղեն, լոբազգիներ, միրգ, բանջարեղեն հատապտուղային խառնուրդներից ու մատյայից, այսինքն կանաչ թեյի մանրացրած սպիտակ զանգվածից պատրաստած սմուզիներ, այլ կերպ ասած մզվածքներ իրենց բջջանքով։ Ինչպես նաև նախաճաշին հարկավոր է ամենակարևորը կենդանական ծագման մթերք ընդունել՝ ձկնամիս ու թռչնամիս։ Եվ իհարկե կարմիր մսեղեն, որովհետև այն լեղամուղ է։ Իսկ մեզ հարկավոր է ազատվել կուտակված լեղուց, արդեն իսկ առաջացած անառողջ կենսակերպից ու կեսարիթմից, հիմնականում երեկոյան սխալ սնվելու պատճառով։ Մեզանից յուրաքանչյուրի նախաճաշի չափաբաժինը մեր 2 ափի չափսով է, և այն պետք է լինի այնքան դժվարամարս ու հարուստ, որ մեզ բավարարի 5-ից 6 ժամ։ Հիշեցնեմ, որ նույնիսկ կարծես թե հենց նոր սնվելուց հետո որովայնում ձայների ու կարծես ներսում քաղցից ձգող զգացողության առկայությունը խոսում է ոչ թե ուտելու պահանջի, այլ արդեն առկա կամ նոր սկսվող ստամոքսաղիքային հիվանդության մասին։ Նույն այդ բանի մասին է վկայում առավոտյան վաղ բերանից տհաճ հոտը եւ ստոմատոլոգիական կարծես թե չավարտվող խնդիրների շարքը։ Սակայն ամեն նոր, նույնիսկ լավ բան հարկավոր է սկսել աստիճանաբար, հաղթահարելով օրինակ առավոտյան ուտել չցանկանալու սովորությունը, որը իրականում ծագում է երեկոյան սխալ ընթրելու պատճառով։ Ընդհանուր առմամբ մարդ օրվա մեջ պետք է 3 անգամ սնվի դանդաղ, լավ ծամելով, կենտրոնացված լինելով ինքն իր սննդի վրա, քանի որ ձեզ համար յուրաքանչյուր աննշան ընդմիջում ու նույնիսկ հյութ օրգանիզմը ընդունում է որպես սնունդ։ Մարդը չպետք է ընպի որևէ սառը հեղուկ, հյութ կամ ջուր սնվելու ընթացքում։ Եթե ծայրահեղություն կամ անհրաժեշտությունը, ապա կարելի է սենյակային ջերմաստիճանի մի կում մաքուր ջուր, առհասարակ ցանկալի օրվա մեջ կում խմել գոլ ջուր ձեր քաշի յուրաքանչյուր կիլոգրամի համար 33 միլիլիտր չափաբաժնով։ Ճաշին մարդը կարող է ուտել մի քիչ ապուր, որին պետք է անպայման հաջորդի երկրորդ ճաշատեսակը և թարմ բանջարեղենային աղցանները ու նույնիսկ դրանց հեղուկները։ Հակառակ դեպքում ապուրը 1 ժամ անց դուրս կգա ստամոքսից ու մարդը կսկսի մարսել ինքն իր ստամոքսի լորձաթաղանթը։ Հիշեցնեմ, որ միջև ժամը 12-ը ցանկացած մթերք իհարկե չափավոր քանակի դեպքում դառնում է էներգիա, չի ազդում շաքարի, ճարպի ու մարդու քաշի վրա։ Ուստի, դեսերտը կարելի է միայն նախաճաշից հետո միջև ճաշը, չմոռանալով, որ ճաշը պետք է լինի մարդու 1 ափի չափով, որովհետև ընթրիքը արդեն 1 բռունցքի չափով է, բայց այն կարող է լինել պարկելուց 3 ժամ առաջ։ Ամեն դեպքում ընթրիքին կամ երեկոյան ժամը 6-ից հետո չի կարելի ուտել հետևյալ մթերքը։ Միրգ, ընկուզեղեն, չրեղեն, արևածաղիկ, այլսերմեր, հատապտուղներ, հում բանջարեղեն, քաղցրավենիկ, շոկոլադ, մեղր, խմորեղեն կամ խմորից որևէ սնունդ, այդ թվում հացեղեն, մակարոնեղեն, ինչպես նաև քաղցր հյութեր, թեյեր, սուրճ եւ նման այլ մթերք։ Չի կարելի ուտել կաթով պատրաստած շիլաներ։ Երեկոյան 6-ից հետո ընթրիքին կարելի է ջրով պատրաստված արագ մարսվող կրուպեղենից մոտ 100 գրամ ոչ ավելի շիլա։ Երեկոյան կարելի է սնվել արգանակով, բայց ոչ հավի։ Կարելի է ուտել կաթնաթթվային մթերք ու հատկապես տնային պայմաններում պատրաստած մածուն, թթվասեր, կաթնաշոր յոգուրտ։ Կարելի է ուտել գոլորշու վրա պատրաստած կամ բուսական յուղով համեմած բանջարեղեն, սև թեյ, կարելի է կիսել կոմպոտ, սպիտակ թրշնամիս, ձկնամթերք, ծովամթերք։
Ինչ վերաբերում է տրոպիկական, էկզոտիկ միրգ բանջարեղենին կամ համեմունքներին ու սննդամը թերքին, ապա նույնիսկ այլ երկրներում գտնվելուց ցգտեք աստիճանաբար անցնել ձեր սովորական սննդակարգից, քանի որ միանգամից այլ մթերքի չափազանցված ընդունումը կարող է շեշտակի վատարացնել ձեր առողջական վիճակը։ Սնուցման այս կարգը կօգնի ձեզ վերականգնել ու պահպանել ձեր առողջ քաշը և առողջությունը։ Սնունդը մարսելու գործում էական է լեղու դերը, որը նաև սխալ սննդի գերքաշի ու քիչ շարժողականության արդյունքում կարող է դառնալ թանձր, փաթիլներով ու քարերով, առաջացնելով մարսողության խնդիրներ, խիստ ցավեր և արդեն վիրահատության կարիք, թե ինչպես պարզենք առաջիկա րոպեներին։ Քանի որ գիտենք, որ մեր մոտ լյարդում հենց սինթեզվում է արյունը, վերածվում լեղի, սա էլ հենց նպաստում է մարսողության ամբողջ ընթացքի։ Եթե ունենք աղտոտված բարակ աղիներում այտուցված աղի, բորբոքված այտուցված աղի, այս պարագայում ոչ լիարժեք ներծծման ժամանակ նկատվում է տոքսիններով հարուստ արյուն, որն էլ սինթեզվում է լյարդում, լյարդն էլ այս դեպքում կտա ավելի նստվածքային լեղու առկայություն, հետագայում սա կարող է բերել նաև լեղաքարային հիվանդության, սա մեծ նշանակություն նաև լյարդուի ճարպակալման հարցում, և երբեմն հիվանդները նշում են, որ ունեն փորապկան կանք մետեորից, ինչ-որ այրոցների զգացողություն, ստամոք սկերակրափող հատվածում նշում են անմարսության զգացողություն, երբեմն մի փոքր սննդից կարող են վկնացություն զգալ, և հիմնական հիվանդերը բողոքում են նաև որովայնում առկա ձայներից, գազերից և այլն անընդհատ խնդիր է առաջացնում նրանց մոտ։ Այո, մեծ նշանակություն ունի նաև հիվանդների կողմից նշված այդ ավել որովայնային հատվածը, որը հենց խոսում է այստեղ անմարսության մասին։ Այլ կերպ ասած, բուն թեր և գերքաշը ուղղակի կապ ունի այս երևույթների հետ։ Անպայման, սա ոչ նորմալ աղիներում, ոչ նորմալ ներծծման մասին է խոսում։ Այս դեպքում ի՞նչ եք կարծում, մարդը ֆիզկուլտուրայի գնալով կկարողանա նիհարի ընդհանուր օրգանիզմով մեկ, թե այստեղ մեխը իրականում հենց բուժումն է, ճիշտ բուժում աղեստամուկսային համակարգի։ Սպորտով զբաղվելը իրականում մեզ կարևորություն ունի արտաքին մարմնակազմվածքի համար, բայց այստեղ սա կարող են որոշակի ժամանակահատված խնդիրը լուծվել, հետագայում նորից կարող ենք նույն խնդրի հետ առնչվել։ Այդ իսկ պատճառով պետք է նախ առաջինը կարգավորել նյութափոխանակությունը, բուժել ամբողջ ստամոքսաղեկային տրակտը սկսած բերանի խորոչից մինչև հետանդ, որպեսզի կարողանանք հետագայում չառնչվել նույն խնդրի հետ։ Եվ քանի որ մենք արտաքին բացվածքից խոսեցինք, անմիջապես հիշեցնենք մի քանի գանգատներով, որոնք են այն խնդիրները, որոնք բնորոշ են այս գոտում, որովհետև ինչ լինի մարդիկ բոլորը համուրդ նշում են դա որպես թուտք, մտածելով, որ միևնույնը ինչ որ մի շրջան հետո ստիպված վիրահատելու են, այդպես տարիներ շարունակ ապրում են։ Ուղիղ աղիում նշված հասկացողությունները հիմնական պայմանավորված է լինում աղիների հիվանդ լինելու մասին, որը բուժման չի ենթարկելու դեպքում անընդհատ լինում են այստեղ հասկացողությունները։ Դե բնական ֆիզիոլոգիական պայմաններում հնարավոր է սննդի որակի հետ կապված խանգարումներ, ցավեր, տհացկացողություններ լինի, բայց այս պարագայում անընդհատ ցավի առկայությունը խոսում է հիվանդ աղիքի մասին, որը պետք է ապահովել։ Այսինքն թուրքի դեմ պայքարելուց միևնույնն է պիտի ամբողջ աղեստամուկսային համակարգը բուժվի, այնուհետև նոր լուծվի հենց բուն թուտքի խնդիրը, և չմոռանանք, որ միայն թուտքը չէ, որ կարող է լինել այդ հատվածում որպես խնդիր, հիվանդություն։ Այո, ամբողջ ստամոքսաղեկային տրակտը այս դեպքում պետք է բուժման ենթարկվի, որովհետև ինչքան տեղային միջոցներով փորձենք տվյալ հատվածը բուժել, անցկացնել, միևնույն է, այն նորից կրկնվելու հակում ունի։ Այս պարագայում պետք է բուժվի ամբողջ աղիները։ Շատ հաճախ իրականությունում տեսնում ենք, որքան էլ որ բժշկությունը դա չի ընդունում, որ կույրաղիքի քրոնիկ բորբոքումների դեպքում որոշակի բուժումների պայմաններում ինքնըստինքյան գանգատները հետաճում են, այսպես վերանում են։ Սա արդյոք վկայում է այն մասին, որ հենց կրկին խնդիրը ընդհանուր աղեստամուկսային համակարգի մեջ էր, և բոլոր դեպքերում պահանջում է ի սկզբանե ադեկվատ մոտեցում, եթե հատկապես քրոնիկ է կույրաղեկի բորբոքումը։ Երբեմն հիվանդները նշում են ցավեր տարբեր հատվածներում, և երբեմն շփոթում են որևէ այլ օրգանների ցավերի հետ, քանի որ մեր հաստ աղիքը ամբողջությամբ սկսվում է այդ ծստափոսից, և այդպես մինչև աջ թուրակող, ձախ թուրակող, և իջնելով դեպի
արդեն ցախ զստափոս, այս պարագայում հիվանդները շատ հաճախ շփոթում են մեկ այլ օրգանների հետ, որ թեկուզ ինքնուրույն ինքնապուժությամբ զբաղվելով փորձում են ժամանակավորապես ցավազրկելով անցկացնել հարցը, սակայն սա կարող է արդեն բերել այն աստիճանի, որ անհրաժեշտություն լինի վիրաբուժական միջամտության։ Անհրաժեշտ են ժամանակին ճիշտ մոտեցում ցույց տալ, ճիշտ ախտորոշվի, որպեսզի կարողանանք ժամանակին ճիշտ բուժում ներկայացվի, կանխարգելվի հետագայում ավելի բարդությունների առաջացմանը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով տարեկան յուրաքանչյուր երկրորդ մարդը ախտահարվում է մակաբույծների որևէ տեսակով։ Մարդիկ վարակվում են ճիճուներով դրանց հետ շփման դեպքում, ինչպես նաև բերանային ճանապարհով, ուտելուց կամ խմելուց։ Ի դեպ, ճիճվակրության որոշ տեսակների դեպքում այն չի սահմանափակվում աղեստամուկսային համակարգով, այլ անցնում է մի շարք այլ օրգաններ առաջացնելով ամենատարբեր գանգատներ։ Ճիճվակրության մասին խոսում են պարբերաբար փոլուծությունները հաջորդող փորկապություններին, ակտիվացած գազարտադրությունը, փկվածությունը, տարաբնույթ ցավերը որովայնում, հոդացավերը, հենաշարժական ցավերը, մաշկի ալերգիկ ցանավորումները, աղիների բորբոքումները, գլխացավերը, գրգռված նյարդային վիճակը, քնի խանգարումները, մաշկի ու դրա հավելումների, եղունգների և մազերի խնդիրները, մշտական հոգնածությունը, թուլությունը, սակավարունությունը, քաշի կորուստը բարձր ախորժակի պայմաններում, որոշ դեպքերում գիշերային սաստիկ քորի զգացողությունը հետույքում և այլն։ Իհարկե, ճիճվակրության ախտորոշումը և բուժումը բժշկի գործն է, սակայն ահական խարգելումը պետք է հայտնի լինի մեզանից յուրաքանչյուրին, քանզի հենց այդ միջոցով է պարզ դառնում, թե հատկապես որտեղից են մարդիկ վարակվում մակաբույծներով։ Հիվանդության կանխարգելման առաջին նախապայմանը հիգիենայի բոլոր նորմերի պահպանումն է, սանհանգույցներից և դրսից վերադառնալուց հետո լավ լվացվել, սնվելուց առաջ լավ լվացվել, անրակրկիտ լվանալ և համարժեք ջերմային մշակման ենթարկել ընդունվող յուրաքանչյուր մթերքը։ Ինչպես նաև մեր գյուղաբնակներին հիշեցնում ենք, որ չի կարելի արտաթորանքներով մշակել հողը, չի կարելի արտաթորանքները լցնել ջրի մեջ, և իհարկե հարկավոր է պաշտպանվել ճանճերից, հարկավոր է հեռու մնալ անհայտ ջրերում լողալուց, ընտանի կենդանիներին պետք է պարբերաբար ճիճվաթափել, շատ լավ ախտահանիշներով պարբերաբար մշակել երեխաների խաղալիքները և շրջակա միջավայրը ամենուրեք, որտեղ որ լինում եք։ Առհասարակ ճիճուների դեմ օգտակար է սխտորը, ադամախնձորը, դդմի սերմը, գազարը, կուրկուման, մուսկատնկույզը, մեխակը, տիմյանը, կոկոսը, խնձորի քացախը։ Դրանք կիրառվում են սովորական չափաբաժիններով սննդակարգում, պարզապես փոքրինչ ավելացնում եք դրանց կիրառման հաճախականությունը։ Ճիճվաթափության ժամանակ հարկավոր է հրաժարվել խմորից, շաքարից, ճարպից, սակայն քանի որ մակաբույծները լինում են հարյուրավոր տեսակի, շատ ավելի արդյունավետ է պարբերաբար հետազոտվելը բժշկի մոտ, հատկապես վերահիշյալ գանգատների պայմաններում։ Ճիճվակրությունը ավելի բնորոշ է փոքր հասակի երեխաների մոտ, քան մեծահասակների։ Սա պայմանավորված է նրանով, որ ոչ միշտ են կարողանում վերահսկել երեխաների հիգիենան, իսկ մեծահասակների մոտ ավելի հաճախ հանդիպող տեսակները, դրանք օրինակ հումուսից անցված ինխոզի երիսորդն է, ոչ միայն բնորոշ է խոհարարներին, այլ մայրիկներին, խոհանոցում պատրաստող կամ հումիս սիրող անձանց մոտ է շատ բնորոշ, որը կարող է հետագայում ավելի բարդությունների հանդիսացնել, քանի որ հաճախ հնարավոր լինում տանը կատարել ճիճվաթափություն, երբեմն հնարավոր լինում ձերբազատվել ճիճուներից, սակայն կան ճիճվի տեսակներ, որոնք անհրաժեշտ են բժշկական մոտեցում, քանի որ հետագայում բարդացնելով կարող են նաև վիրահատության խնդիր առաջացնել։ Բժշկուհիից առաջ մենք խոսում էինք այն մասին, որ բոլոր դեպքերում ընդհանուր նախ և առաջ աղեստամուկսային համակարգը պիտի բուժվի, որովհետև նույնիսկ նկարագրությունից մարսողական փուլերի հասկանում ենք, որ եթե այն լիարժը կարող չլինի, նույնիսկ այլ օրգանների բուժումները տեղ չեն հասնի, որովհետև խաթարված ֆունկցիաների պարագայում հատկապես ներծծման հույս դնել, որ խմած դեղորայքը կհասնի արյուն, դժվար է։ Այնուամենայնիվ, արդյոք այդ բուժումների մեջ մտնում են նաև հոգնաները, որովհետև մեր բնակչությունը աղիների խնդիրների դեպքում առաջին հերթին հասկանում է հոգնաներ, և այս վերջին ժամանակաշրջանում թերևս օրգանիզմի մաքրման համար բավականին մեծ ծավալով հեղուկներ են ներմուծվում հաստաղիկ, ինչը իմ կարծիքով այդքան էլ ճիշտ չէ, հիմա կուզենայի ձեր կարծիքը լսել։ Հարության մեջ տարածված է, որ հոգնան ինքը լվանում ամբողջ մարսողական ուղիները, սակայն սա ընդհանուր վերաբերվում է միայն հաստաղիկին, և այս դեպքում, եթե մարսողությունը սկսվում է վերևից, ապա եթե բորբոքում կա վերևի հատվածներից մինչև հետանցք, այս պարագայում ճիշտ ժամանակին ախտորոշելու դեպքում անհրաժեշտ է բուժումը սկսվի հենց մարսողական վերին ուղիներից, քանի որ այս պարագայում, եթե սկսենք տեղային ձևով
բուժել միայն հաստաղին, ապա պրոցեսին կկրկնվելու հակում ունի։ Այս պարագայում պետք է ժամանակին ախտորոշել խնդիրը, բուժել ամբողջությամբ, քանի որ մեզ մոտ կոմպլեքսային բուժում է, երբեմն հիվանդները կարծում են, որ բուսաբուժության պարագայում պետք է արագ որևէ բուժման մեթոդ լինի, սակայն սա կոմպլեքս բուժում է, սա վերաբերում է ոչ միայն ստամոքսաղեքային տրակտին, այլ նաև ամբողջ ճանոթային համակարգին, կարևորագույն օրգան համակարգերին, որոնք նպաստում են նյութափոխանակությանը։ Այսինքն, այս պարագայում պետք է բուժվի ինչպես աղիները, քանի որ բորբոքված այդ ուսված աղին չի կարող համապատասխան կարևորագույն օրգանիզմի համար հանդիսացող միկրոէլեմենտներ, վիտամինները ներծծել, սա այլ արդեն խոսում է հետագայում այլ խնդիրների առաջացման մասին։ Այս բուժումները որևէ կապ ունեն օրգանիզմի դիմադրողականության հետ, որովհետև վերջին շրջանում մենք լսում ենք, որ աղիները օրգանիզմի կարևորագույն իմունային օրգանն են։ Այն միանշանակ, քանի որ միկրոֆլորան խախտվելու դեպքում ներծծման և մարսողության ներծծման պրոցեսը չի կարող լիարժեք լինել։ Սա խոսում է նրա մասին, որ իմունային համակարգը նույնպես չի կարող լիարժեք լինել։ Արտաքնապես կազդուրված անձը չի կարող նշել, որ ինքը ունի իմունային համակարգ։ Սա կարող է պարտադիր պայման չհանդիսանալ, քանի որ այս պարագայում ավելի շատ գերակշռում է ճարպային հյուսվածքը, քան իմունային համակարգը։ Այս պարագայում կարող են հիվանդները նշել նաև, որ ունեն ավելի թույլ իմունային համակարգ, ավելի հաճախ են հիվանդանում և ունեն մարսողության հետ կապված տարբեր խնդիրներ։ Սա հենց արդեն խոսում է թույլ իմունային համակարգի, սա խոսում է նաև ոչ լիարժեք վիտամինների, ոչ լիարժեք միկրոէլեմենտների ներծծման մասին, որը անհրաժեշտ է օրգանիզմի և իմունային համակարգին։ Այսպիսի մոտեցում ունեն մեր բնակչությունը ինքնուրույն տարատեսակ սննդակարգեր սկսել կիրառել, ամենատարբեր նպատակներով և առողջանալու, և նիհարելու կամ ընդհակառակը մարտիկան, որ քաշ են հավաքում կամ ցանկանում են հավաքել։ Այս մոտեցումները ձեր պրակտիկայում ինչպիսին են, ինչն եք ընդունում, ինչը չեք ընդունում, ընդհանրապես խոլեստերին ասվածը ինչ և որքանով է կապված առողջ սննդակարգի հետ, որովհետև տարիներ շարունակ մեր իրականությունը մեր տատիկ-պապիկները անսահմանափակ կերեր են յուղային, հա, ճարպային սնունդ, բայց կարծես թե այսօր ամենաչնչինը համարվում է վնասակար առողջության համար։ Ճիշտ սննդակարգի օգտագործումը ողջունելի է, սակայն ոչ բոլոր դեպքերում է, որ սա կարող է բերել խոլեստերինի ցածր ցուցանիշի, եթե ունենք բարձր խոլեստերինային ցուցանիշ, սա խոսում է նյութափոխանակության խանգարման մասին, որն է հետագայում արդեն կանրադառնա անոթային համակարգի վրա, ընդհանուր օրգանիզմի նյութափոխանակության վրա։ Արդյոք սրա վրա ներազդելը ձեր մասնագիտական աշխատանքի գործունեության տիրույթում է։ Բուսաբուժությունը ինքը կոմպլեքս բուժում է, որի ժամանակ արդեն կարգավորվում են նյութափոխանակությունը, ներծծման, սնուցման, ինչպես նաև դուրս է հանվում օրգանիզմից բոլոր նյութափոխանակության արգասիքները, որով էլ պայմանավորվում է բարձր իմունային համակարգը, ճարպակալման խոլեստերինային ցուցանիշի նվազումը։ Մեզ մոտ խորհրդատվությունն անվճար է, որի պարագայում ցուցվում է հատուկ անհատական մոտեցում հիվանդերին։ Անհատական լսվում է խնդիրները, գանգատները և վերցրած համապատասխան անամնեզից հետո, մի քանի արտաքին զննումներից հետո որոշվում է համապատասխան անհրաժեշտության դեպքում կորտիկալաբորատոր հետազոտությունը, որից հետո արդեն հաստատելու դեպքում ախտորոշումը սկսվում է ճիշտ բուժումը, որպեսզի կարողանանք խնդրին լուծում տալ։ Բուսական միջոցներով։ Բուսական միջոցներով, այո։ Հարգելիներս, մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ ցավերի տեսակներով ու տեղակայումով թերևս միայն բժիշկները, այն էլ որոշ հետազոտություններով կարող են հասկանալ, թե ինչ խնդիր է եւ թե ինչ պատճառներից են զարգացել դրանք։ Ուստի խնդրում եմ հեռու մնալ ինքնագործունեությունից բուժման մեջ, քանզի ձեր սխալ որոշումները, ինքնաբուժությունը եւ ժամանակի կորուստը կարող է լինել ճակատագրական։ Իսկ այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Եղեք առողջ եւ երջանիկ։ Մեր կոնտակտները ձեր էկրաններին են, կհանդիպենք հաջորդ նույն այսօրը եւ ժամին։ Ցտեսություն։